Հանրակրթության մասին օրենքում փոփոխություններով պայմանավորված սկսվել է հանրակրթական ուսումնական հաստատությունների տնօրենների եւ տնօրենների տեղակալների վերապատրաստումներ ծրագիրը։ Նոր հանրակրթության պետական չափորոշիչի եւ առարկայական չափորոշիչների ու ծրագրերի ներդրմամբ անհրաժեշտություն էր առաջացել փոփոխել դպրոցում գործող կառավարման համակարգը։ Հարկավոր էր իրականացնել ներդպրոցական վերահսկողության այնպիսի աշխատանքներ, որոնք կապահովեն նոր չափորոշիչների ներդրումը։ Շաբթի օրվանից 30 ժամյա ծրագիր է, որին մասնակցում են դպրոցի տնօրենները ու փոխտնօրենները։ Ծրագրում ներգրավված են Հայաստանի Հանրապետության բոլոր դպրոցների տնօրենները ու փոխտնօրենները։ Ծրագիրը մեկնարկել է բոլոր մարզերում միաժամանակ, այն ամբողջությամբ մշակված է Հայաստանի Հանրապետության կրթության, գիտության, մշակույթի, սպորտի նախարարության կզնակ հիմնադրամի կողմից։ Ճշտ է դրված է հանրակրթության մասին նոր օրենքի նոր փոփոխություններին, հանրակրթական պետական նոր չափորոշիչներին, այսինքն մենք գիտենք, որ 23-24 ուստ տարվանից ողջ հանրապետությունը անցնելու է հանրակրթական նոր չափորոշիչներին եւ նոր չափորոշիչներով կրթությունը իրականացվելու է 2-րդ, 5-րդ, 7-րդ եւ 10-րդ։ Արմավիրի մարզում գործընթացը կազմակերպված է մի քանի տարածաշրջաններով, յուրաքանչյուրում մի քանի խմբով։ Արմավիրի տարածաշրջանում վերապատրաստումն անցկացնող տնօրենների եւ փոխտնօրենների առաջին խմբի վերապատրաստման վերջին օրն է։ Վերապատրաստող մասնագետի հավաստմամբ հետաքրքրությունն ու ներգրավվածությունը մեծ էր։ Գործընթացը հարթ է անցնում, գործող տնօրենի եւս պետք են անդադար վերապատրաստումներ, որպեսզի նրանք կարողանան արագ տեղեկանալ կրթական նոր փոփոխություններ։ Երբևիցե չենք ունեցել վերապատրաստման ընթացքում մի օր, որ ժամանակ տնօրենը կամ փոխտնօրենը կձանձրանար կամ ցանկություն չէր հայտնի մասնակցելու։ Մասնակցության ցուցանիշը պատկերացրեք շատ բավականին բարձր է։ Ունեցել ենք այս ընթացքում ընդամենը 5 բացակայություններ 30 հոգուց, այն էլ խիստ անդրաժեշտ ու անձնական խնդիրներով պայմանավորված։ Բավական ակտիվ հարցուպատասխանի ընթացքում տնօրենները ժամանակ են գտնում նաև շփվելու եւ կատակելու համար։ Ներկաների կարծիքով ընդհանուր առմամբ գործընթացը կարևոր եւ օգտակար է։ Ես առաջի անգամ եմ նմանատիպ վերապատրաստման մասնակցում, իմ համար առավել եւս սա կարևոր էր, որովհետեւ իմ ապագա աշխատանքի ուրվագծերը ես այստեղ շեշտադրեցի։ Կարծում եմ, որ բոլորի համար էր սա կարևոր, եւ փոփոխություններից եւ գիտելիքները թարմացնելու առումով, որովհետեւ մենք այստեղ բոլոր փոխտնօրենների եւ տնօրենների աշխատանքի առումով բոլոր ասպեկտներին ծանոթացանք, խորացրեցինք մեր գիտելիքները եւ շատ արդյունավետ։ Անհրաժեշտություն էր, որովհետեւ կրթական համակարգում բազմաթիվ փոփոխությունների հետ ծանոթացանք սպասվելիք, մի բան է կարդալ, մի բան է ինքնուրույն ուսումնասիրել, մի բան է կարծիքներ փոխանակել, մի ուրիշ բան է արդեն բանիմաց փորձառու մասնագետներից սովորել։ Տնօրեններն ու փոխտնօրենները վերապատրաստման վերջին օրը ամփոփում են վառ տպավորություններով ու հավաստում։ Հագեցած այս ծրագիրն իրենց դպրոցների կառավարման հետագա պրոցեսում լուրջ ու նշանակալի փոփոխություններ կբերի։ Արևիկ Սարդարյան, Բեն Անտոնյան, Արմալուր։